Ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանը ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ նախատեսող օրենքի նախագծի նպատակը Հայաստանի Հանրապետության տնտեսության վերամշակող ճյուղերից երկու կարևորի ոսկեգործության եւ ադամանդագործության համար նպաստավոր հարկային միջավայրի ձևավորումն է։ Այս նախագծով ըստ էության համակարգային ձևով բարելավում է այս երկու ճյուղերի հարկային միջավայրը, որովհետև առաջարկվում է ավելացված արժեքի հարկով հարկման արտոնյալ մնացած ոլորտներից տարբերվող կարգավորումներ հետևյալ հիմնական հիմնավորումներով։ Թեև ոսկու եւ թանկարժեք քարերի վաճառքը ազատված է ավելացված արժեքի հարկից, բայց ազատված է միայն որպես հումքային ապրանք վաճառելիս եւ երբ այդ հումքային ապրանքների օգտագործմամբ ստեղծվում են արդեն պատրաստի արտադրանքներ, զարդեր, դրանց վաճառքն այլևս ենթակա է ավելացված արժեքի հարկով հարկման, այսինքն վերջնարդյունքում մենք սպառողին այս հումքային ապրանքները հասցնում ենք ավելացված արժեքի հարկով ծանրաբեռնված գործող օրենսդրության պայմաններում։ Խնդիրն այն է, որ մի կողմից ոսկին եւ թանկարժեք քարերը որպես հումքի տեսակներ բարձրաժեք են այլ հումքերի համեմատությամբ եւ օրինակ ոսկյա զարդի գնի կառուցվածքում նրանց կշիռը կարող է ընդհանուր մոտենալ 90-95%-ի երբեմն եւ այս պարագայում ոսկյա զարդերը լինելով բարձրաժեք ապրանքներ, երբ որ դրանց վաճառքը կազմակերպվում է շրջանառության հարկի համակարգում, կա հիմնավոր տեսակետ այն մասին, որ եթե գործարքներն ամբողջությամբ փաստաթղթավորվեն, իրացման ծավալների իրական հաշվառում եւ հայտարարում լինի, ապա մեծ հավանականությամբ այս ոլորտում գործող արտադրությամբ եւ վերավաճառքով զբաղվող մեր տնտեսավարող սուբյեկտները հատելու են շրջանառության հարկի շեմը, ինչը նշանակում է, որ այդ պահից հետո ձևավորվող հարկման բազաները ծանրաբեռնվելու են ավելացված արժեքի հարկով։ Սա էականորեն վնասում է մրցունակությանը գնային իմաստով եւ նաեւ անհավասարություն է ստեղծում շուկայում, որովհետեւ շեմից ներքև գործողները շրջանառության հարկի համակարգում մի քանի անգամ ավելի ցածր հարկ են վճարում, քան շեմից գտնվողները կվճարեն։ Եվ այս պարագայում հաշվի առնելով նաեւ ոսկու եւ թանկարժեք քարերի որպես հումքի տեսակների մեկ այլ կարևոր առանձնահատկություն, առայն որ այս հումքատեսակները մեկից ավել անգամ կարող են մասնակցել արժեշղթայի օղակներին, որովհետև ոսկու ձուլակտորի ձուլմամբ կարելի է պատրաստել զարդ, այնուհետ որոշ ժամանակ օգտագործելուց հետո ձուլել, մեկ այլ զարդ պատրաստել եւ այսպես շարունակ, բայց ինքնին հասկանալի է, որ յուրաքանչյուր անգամ այդ ոսկու զանգվածը տարբեր արժեշղթաների մասնակցելիս նորովի չի ստեղծվում որպես նոր արժեք, իսկ ավելացված արժեքի հարկը նոր արժեքի հարկն է, հետեւաբար ճիշտ եւ արդարացի չի լինի հավակնությունը այն մասին, որ յուրաքանչյուր անգամ արժեշղթայի յուրաքանչյուր փուլում ավելացված արժեքի հարկ հաշվարկվի։ Այս խնդիրը լուծելու համար եւ համակարգային ձևով բարելավելու համար հարկային միջավայրը երկու արտոնյալ կանոն է առաջարկվում, մեկը արտադրողի համար, մյուսը վերավաճառողի համար։ Արտադրողի համար ասում ենք, որ այս օրենքի ընդունումից հետո ավելացված արժեքի հարկով հարկման բազան կամ հարկը կհաշվարկվի ոչ թե արտադրողի կողմից նշանակված գնից ամբողջությամբ, այլ այդ գնի եւ տվյալ զարդի արտադրության համար օգտագործված ոսկու զանգվածի եւ թանկարժեք քարերի փաստաթղթավորված ծախսերի տարբերության չափով միայն, այսինքն այն նոր արժեքի չափով, որը ստեղծվել տվյալ արտադրողի մոտ, նվազեցնելով ոսկու եւ թանկարժեք քարերի գները։ Մոտավորապես նույն տրամաբանությամբ արդեն վերավաճառողին հնարավորություն է տրվում, որպեսզի ոչ թե վաճառքի ամբողջ գնից հաշվարկի ավելացված արժեքի հարկը, այլ վաճառքի գնի եւ արտադրողին վճարած գնի տարբերությունից կրկին այն տրամաբանությամբ, որ վերավաճառողի մոտ նոր ստեղծված արժեքը միայն իր առևտրային վերադիրն է։ Եվ պարզեցնելու համար հարկային հաշվառումն ու հարկային վարչարությունը ու նաեւ կանխատեսելի կանոն ունենալու համար գործնականում արտադրողի համար նախատեսվում է սահմանել, որ այդուհանդերձ եթե այս եղանակով հաշվարկվող հարկման բազան ընդհանուր գնի 10%-ից պակաս կստացվի, հարկման նպատակով հիմք է ընդունվելու առնվազն գնի 10%-ը։ Նաև վերջում ուզում եմ զեկուցել, որ նախագիծը քննարկվել է ոլորտի տնտեսավարող սուբյեկտների
հետ ամենայն մանրամասնությամբ բոլոր հնարավոր հարթակներում շատ սպասված է, ոլորտը սպասում է այս փոփոխություններին եւ այս նախագծի ընդունմամբ ակնկալում ենք էականորեն զարգ տալ ոսկեգործության եւ ադամանդագործության ոլորտների զարգացմանը։ Շնորհակալություն։